Ներկայացեք եւ ներկայացրեք մտահոգությունը, որը քիչ առաջ հայտնեցի։ Ռազմիկ Գասպարյան, 81 տարեկան, 15 տարեկանից միջև 80 տարի անցյալ տարեկանից օդաչու եմ եղել, Աֆղանիստանի պատերազմի մասնակից, Ղարաբաղյան պատերազմի մասնակից, մեր հայերին, ազգին, այդ տարածքներից տեղափոխողը շատ ակտիվ, նույնիսկ արտասվել եմ ժամանակին, այդ խղճուկ վիճակում տեսնելով ձերը, չէ՞, հա, ինչու՞ է, այսօրվա դրությամբ ցավալի է, որ մեր հանրապետության ղեկավարությունը սեպտեմբերի 30-ին, այս ամսվա վերջին, 80 թվականից ընդունված կառավարության որոշումը չեն կատարում, որը ոչ մի գումար, ոչ մի ծախ չի պահանջում, այլ ուշադրության հարց. 80 թվականին երջանկահիշատակ Անդրանիկ Մարկարյանի կողմից ընդունվել է կառավարական որոշում ամեն տարի սեպտեմբերի 30-ին նշել քաղաքացիական ավիացիայի տոնակատարության օր, որը հաստատել է այն 80 թվականին Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանը 2001 թվականը, չէ՞, դուք ասեցիք 80 թվականը, 80-ից 21 տարի է, ոչ մի տարի չեն հիշատակում օդաչուների տոնակատարության օրը որպես մասնագիտական, ցավալի է, ես օրինակ իմ համար ինձ ես ճանաչում եմ ինձ սրտացավ անձնավորություն, ես իմ տարիքին երեխայի նման շուտ վիրավորվող մնամ, ես վիրավորված եմ ես իմ պետության համար, բայց պետությունը ինչի համար, գործնականորեն մի որևէ քայլ, ոչ մի ֆինանսական հույսեր չունենք, չենք էլ ուզում, ասենք կոնկրետ ես, ինչի համար սեպտեմբերի 30-ին չեն շնորհավորում իրանց կողմից ընդունված որոշումը, հարգելի օդաչուներ, ես ամբողջ մարդ եմ ճանաչում, որ հայ եմ ծնվել ու Հայաստանում եմ ծնվել, ես տեսակ պայմաններում, փող չենք ուզում, կառավարության շենքի դեմը կանգնացեմ եւ ասում եմ, խնդրում եմ եւ պահանջում եմ ամեն տարի սեպտեմբերի 30-ին մի քանի բարի խոսք ասեք, որին մենք արժանի ենք, ինչու՞մ նա կայանում բանը, որ բոլորը իմանան այդ ինչ օր է գոնե, այո, իմ ազգը սիրում է մեզ, կին, տղամարդ, մեծ, փուճուր, բոլորը օդաչուների համար սիրահարված են, սիրում են, հարգում են, մեծարում են, ինչու՞մ նա կայանում բանը, որ այդ կառավարությունը մեր մամուլում գերի հարգելի հայ ժողովուրդ, այսօր շնորհավորենք մեր քաղաքացիական ավիացիայի օդաչուներին, որոնք այսպես բաներ են ասել, Զորի Բալայան, Միուսը, Արկադի Տեր-Թադևոսյան, բոլորը, էլի, բոլորը մեր ճանաչված հայ ժողովրդի կողմից մեծությունները մեզ մեծարել են, բայց ոչ կառավարական մակարդակով, հիասթափված եմ, շատ հիասթափված եմ, իմ նվիրված, իմ նման նվիրված, մյուսները երևի անտարբեր են, ես եմ, որ դյուրագրգիր երևի բնավորություն ունեմ, վիրավորված եմ, ինչ լավ նակայանում հարգելի պարոն վարչապետ, երևի ինք է ենքանով մեղավոր չի, իրա օգնականները չեն հիշեցնում կամ չեն զեկուցում, որ գիտեք ինչ պարոն վարչապետ, հանրապետության պարոն նախագահ, սեպտեմբերի 30-ը մեր կողմից ընդունված է ավիացիայի տոնակատարության օր, մի երկու բառ ասենք նրանց հասեի, ինչին եթե արժանի, բայց չէ որ մեզանից հետո մյուս Պակալենյային մենք կարող ենք ասենք, չէ, ոչ մի հայրենիք գոյություն չունի, որովհետև չեն գնահատում քեզ։